Առաջին ալիքի եթերում մանկական լիգա մարզական նախագիծն է։ Այս շաբաթ մեր մարզական խճանկարի կարևոր դրվագն է D և G խմբերի ուժեղագույն թիմերի պայքարը։ Միացեք, դիտեք և ոգեշնչվեք մեր պատանի մարզիկների խանդավառությամբ։ Փուլից փուլ մեր մասնակիցները կատարելագործվում են, մարզական կրքերը թեժանում, իսկ մենք շարունակում ենք բացահայտել և մեկնաբանել սպորտային իրադարձությունների շրջադարձը։ Նախագծում եզրափակիչ փուլ դուրս եկած երկու թիմերի դպրոցների ֆիզկուլտուրայի դահլիճները կվերանորոգվեն Իմ քայլը հիմնադրամի միջոցներով, իսկ նախագծում հաղթած թիմի ֆիզկուլտուրայի դահլիճը ոչ միայն կվերանորոգվի, այլ նաև կհագենա նորագույն մարզագույքով։ Եվ այսօրվա հանդիպման արդյունքում հաղթած թիմի դպրոցի ֆիզկուլտուրայի դահլիճը արդեն կիմանանք, որ վերանորոգվելու է, քանի որ այդ թիմը դուրս կգա եզրափակիչ փուլ։ Մանկական լիգան կազմակերպում են Հանրային հեռուստաընկերությունը, Իմ քայլը հիմնադրամը և Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը։ Կարծում եմ հիմա մենք կարող ենք անցնել մանկական լիգայի կանոններին, եկեք ծանոթանանք։ Մանկական լիգայում կա 4 խումբ A, B, G, D։ Յուրաքանչյուր խմբում ընդգրկված է 4-ական թիմ։ Մրցույթի ընթացքում ամենաշատ միավորներ վաստակած 3 թիմերն անցնում են հաջորդ փուլ, այնուհետև միմյանց հետ պայքարում են խմբի 2-ական թիմերը։ Կիսաեզրափակիչ փուլ են անցնում ամեն խմբի լավագույն թիմերը։ Այստեղ A խումբը պայքարում է B խմբի թիմի հետ, իսկ G խմբի մարզիկները մրցակցում են D խմբի ներկայացուցիչների հետ։ Եզրափակչում հանդիպում են ուժեղագույն թիմերն ու պայքարում գլխավոր մրցանակի համար։ Կարծում եմ ամեն ինչ հասկանալի է և այժմ ժամանակն է ներկայացնել G և D խմբերում մնացած ամենաարագ թիմերի մասնակիցներին։ Գեղարքունիքի Վերին Գետաշենի թիվ 1 միջնակարգ դպրոցի թիմ, բարի գալուստ։ Ինձնից ձախ կանգնած է Լոռի Վանաձոր քաղաքի Վիկտոր Համբարձումյանի անվան թիվ 25 հիմնական դպրոցի թիմը։ Դե ինչ սկսվում է մանկական լիգայի առաջին փուլը, եկեք ծանոթանանք կանոններին և սկսենք մրցույթը։ Մասնակիցը բասկետբոլի գնդակը վարելով սկսում է փոխանցավազքը, պտտվում 3 կոների շուրջ։ Վարելով շրջանցում նշանակետը, մոտենում է կամարին, գնդակը տեղադրում փոքր կոնի վրա, անցնում կամարի միջով։ Գնդակը վերցնում և վարելով վերադառնում։ Դե ինչ երեխաներ, բոլորիդ մաղթում եմ համբերություն, տոկունություն և չմոռանաք, որ հարկավոր է լինել շատ արագ ու շատ ճկուն, որպեսզի կարողանաք վաստակել ամենաբարձր միավորը, իսկ այս խաղում այն երկուսն է։ Պատրաստ ենք, գնացինք։ Ուշադրություն, բարև ձեզ հարգելի մարզասերներ, մանկական լիգա հաղորդման շրջանակում երկրորդ կիսաեզրափակիչն է, հենց սկզբում Գեղարքունիքի մասնակիցը չէր տվել մեկնարկը, բայց սա վայրկյանային կորուստ չի կարող լինել։ Հնարավոր է ուշ ավարտի, բայց ավելի լավ արդյունք դրանցի օրինակ Գեղարքունիքը։ Լոռին հնարավոր է ունի այս պահին առավելություն, դա արդեն դժվար է ասել, Գեղարքունիքի առաջին մասնակիցը վերադառնում է։ Լոռիի առաջին մասնակիցը արդեն ավարտեց, երկրորդ մասնակիցն է պայքարի մեջ, հիշում ենք Լոռիի թիմին հիմնականում արագաշարժությամբ էին աչքի ընկնում, այստեղ Գեղարքունիքի մասնակիցը վայրկյաններ կորցրեց և կարող ենք փաստել, որ հիմա Լոռին ունի առավելություն, այստեղ գրեթե սայթաքում էր Լոռիի երկրորդ մասնակիցը, բայց կարողացավ ոտքի վրա մնալ։ Գեղարքունիքի երկրորդ մասնակիցն է գնում, Լոռիի երրորդ մասնակիցը հիմա կմտնի պայքարի մեջ։ Այո, Լոռին սկզբում ստացել է առավելություն։ Կարծում եմ, եթե ոչ մի արտառոց բան տեղի չունենա, այստեղ այս փուլում, առաջին փուլում Լոռին կվաստակի 2 միավոր։ Գեղարքունիքը փոքր-ինչ դանդաղ կոտություն է դրսևորում և սա կարող է վերջում ծանր հետևանքներ ունենալ, պետք է ավելի ակտիվ, ֆուտբոլային լեզվով ասած, մարզական լեզվով ասած, Գեղարքունիքի մասնակիցները դեռ խաղի մեջ չեն։ Հենց այսպիսի դեպքերում է երևում մարզիչների աշխատանքը, թե ինչպես են կարողանում հավաքել իրենց մասնակիցներին, հոգեբանորեն պատրաստել, բայց ավելի շուտ հոգեբանական պատրաստվածությունը պետք է խաղից առաջ կատարել, պատրաստել մասնակիցներին խաղին, բուն խաղին, չէ՞ որ այստեղ եզրափակչի ուղեգիրն է դրված խաղասեղանին, այն է ապահովագրված դահլիճների վերանորոգում։ Լոռի երթական մասնակիցն է գնում, կարծում եմ և ընկնում է այստեղ Լոռի մասնակիցը, սա կարող է
Գեղարքունիքին շանս ընձեռել հավասարեցնելու պայքարը, առաջ անցնելու պայքարի մեջ, չնայած Լորի առավելությունը մեծ էր։ Գեղարքունիքի մասնակիցը այստեղ էլ վարքյաններ կորցրեց, դժվարությամբ գնդակը դրեց կոնի վրա, վարքյաններ չկարողացավ խնայել։ Եվ հիմա տեսնենք վերադառնում է Լորիի մասնակիցը։ Այստեղ էլ է ժամանակ կորցնում։ Սա նրա մեղավորությունն էր և հիմա տեսնենք ինչ կլինի վերջում։ Ավարտում է Լորին 3 րոպե 11 վայրկյան արդյունքով։ Ոչ, Գեղարքունիքը երկրորդն է։ Առաջին փուլում 1 միավոր է վաստակում, 5 վայրկյան ավելի ուշ ավարտեց։ Այո, առաջին փուլում Գեղարքունիքի թիմը վաստակում է 1 միավոր, իսկ Լորին վաստակում է 2 միավոր։ Բրավո։ Եկեք դիտենք երկրորդ փուլի կանոնները։ Մասնակիցը մեծ գնդակի վրա նստած սատկոտելով մոտենում է թենիսի ռակետկային։ Գնդակը դնում վրան և պարանի օգնությամբ մեջքով առաջուղությամբ տանում է կենտրոն, թողնում այնտեղ, բազկով շրջանցում նշանակետը։ Նստած ձեռքերի օգնությամբ անցնում է գլանաձև արգելքի վրայով և մեկնարկային վարժություններով ավարտում է փոխանցավազքը։ Երեխաներ, կանոնները պարզ են։ Դե գնացինք առաջ, սկսենք։ Երկրորդ փուլն է մեկնարկում, Լորին առաջին փուլում հաղթեց, հիմա պետք է Գեղարքունիքը փորձի բեկել։ Մրցույթի ընթացքը, եթե այս փուլում է Լորին հաղթի, Գեղարքունիքը կհայտնվի ոչ շահեկան իրավիճակում, ծանր իրավիճակում, և հիմա Գեղարքունիքը հենց սկզբում առավելություն է ստանում, ավելի ակտիվ էր, ավելի արագ էր Գեղարքունիքի մասնակիցը, ինչ-որ տեղ նաև տարօրինակ, բայց Լորիի առաջին մասնակիցը դանդաղ շարժվեց առաջ, բայց հետագայում տեսեք, կարողանում է Լորիի մասնակիցը հավասարեցնել։ Մրցույթի ընթացքը սկզբում դանդաղեց, բայց հետո իր արագության, իր ճարպկության հաշվին պայքարը հավասարեցրեց, հիմա էլ կատարյալ հավասարություն է։ Մի փոքր ավելի արագ է Լորիի մասնակիցը։ Շատ հետաքրքիր պայքար է ծավալվել, այսպիսի պայքար մենք չտեսանք առաջին փուլում։ Ինչ-որ բան այնտեղ խանգարեց, հավասարությունը, տեսեք ինչ պայքար է, 2 մասնակից արդեն ավարտում են ելույթները, երրորդ մասնակիցներն են գնում Գեղարքունիքի և Լորիի, Լորին փորձում է առավելություն ստանալ, շատ քիչ, բայց ամեն դեպքում այս պայդրությամբ ունի առավելություն, չնայած շատ երերուն է այդ առավելությունը, չենք կարող ոչ մի պարագայում այս փուլի ընթացքում ֆիքսել, թե որ թիմն է դոմինանտ պայքարում։ Առավելությունը մեկից անցնում է մյուսին։ Դանդաղ է Լորիի մասնակիցը, փորձում է հնարավորինս զգույշ, հնարավորինս ուշադիր լինել, բայց տեսեք, վերջին հատվածը շատ լավ անցկացրեց, ինչպես Լորիի առաջին մասնակիցը և կրկին Լորին առավելություն է ստանում, հիմա աղջիկ մասնակիցներն են մտնում պայքարի մեջ։ Մի փոքր արագ կարելի է, Գեղարքունիքը հետ է ընկնում արդեն։ Ինչ կլինի վերջում, տեսեք ինչ արագ, հիմա եկավ Գեղարքունիքի մասնակիցը և Գեղարքունիքը փորձում է ստանալ առավելություն, հավասարեցրեց, բայց չեն կարողանում։ Նախ պետք է ֆիքսել մեծ գնդակը, կարելի է 1-2 վայրկյան ծախսել ֆիքսել, հետո նոր շարժվել առաջ։ Այո, Գեղարքունիքը ունի հիմա առավելություն։ Ամեն ինչ մնում է վերջին 5-րդ մասնակցի հույսին կհավասարվի պայքարը, թե ոչ։ Իմանանք վայրկյաններ անց։ Հավասարություն է, հիմա արդեն հավասարություն է Լորի 5-րդ մասնակիցը հավասարեցնում է պայքարը։ Ինչ թեժ վերջաբան է, Գեղարքունիքը շատ քիչ, բայց առավելություն ունի։
Հիմա այստեղ մի վարկյաններ է կորցնում։ Լորին կարծես թե վերջում կարողանում է առավելություն ստանալ եւ առաջինն է ավարտում ելույթը։ 2 վարկյան ուշ ավարտում է ելույթը Գեղարքունիքը։ Հրանգիչները հուշում են, որ որևէ խախտում չկա թիմերի կողմից, այնպես որ կարող ենք արդեն անդրադառնալ ամփոփմանն ու միավորների բաշխմանը։ Կարող ենք սկսել Լորին։ Այո, Լորին այս փուլում վաստակում է 2 առավելագույն միավորը։ Ակնհայտ է Գեղարքունիքի մարզի չի դժգոհությունը, բայց ինչևէ վաստակել են այս փուլում 1 միավոր։ Գեղարքունիք, շնորհակալություն, շնորհավորում ենք ձեզ։ Իսկ այժմ անցնենք 3-րդ փուլին։ Հաջորդ փորձությունը անհատական փորձություն չէ։ Կարող ենք ուշադիր հետևել հրանգիչներին, ովքեր հիմա ցույց կտան կանոնները։ Մասնակիցները վազքով մոտենում են գորգին, պառկում իրար դիմաց, ձեռքերով բռնվում իրարից եւ գլորվում մինչեւ գորգի վերջը։ Վազքով շրջանցում են նշանակետը եւ մոտենում անիվներին։ Մասնակիցներից մեկը բռնում է մյուսի ձեռքից, վերջինս 2 ոտքով ցատկոտելով անցնում է անիվների միջով։ Վազքով մոտենում են հատակին դրված աստիճանին, իրար դիմաց հենում պառկած դիրքով 2 ձեռքով իրար բարևելով, անցնում են բոլոր քառակուսիների միջով եւ վազքով միանում թիմին։ Դե ինչ մենք 3-րդ փուլում ենք, երեխաներ, պատրաստ եք։ Գնացինք։ 3-րդ փուլն է մեկնարկում, հաշիվը 4-2 է։ Սա նշանակում է, որ Գեղարքունիքը այս պահից սկսած պետք է փորձի առաջինը լինել ամեն փուլում, գոնե առաջիկա 2-3 փուլում, հետագայում հետաքրքիր պայքար ապահովելու համար։ Հիմա Լորին ունի կրկին առավելություն, Լորի։ Մասնակիցները շատ վստահ են շարժվում առաջ եւ առաջին զույգը արդեն վերադառնում է։ Գեղարքունիքի առաջին զույգը դեռ չի կարողանում առաջին հատվածը ավարտել, վերջապես ավարտեցին, այստեղ էլ սխալ էր կատարված վարժությունը Լորի մասնակիցների կողմից, սա ինչ-որ չափով օգուտ էր Գեղարքունիքին, բայց դեռ նրանք հետապնդողի դերում են։ Այստեղ էլ են շատ լավ կատարում վարժությունը Լորի մասնակիցները, շատ լավ են ընկալել, արագության խնդիր չկա, Գեղարքունիքը փորձում է մոտենալ, առայժմ դանդաղ են, վերջում դանդաղեցին արդեն, երևի թե հոգնածություն կա, հետաքրքիր է այստեղ, պետք է ճիշտ տեղի շարունակել, սա էլ է հնարավորություն Գեղարքունիքի համար, վերին կադրից երևաց, որ Լորին ունի այնուամենայնիվ առավելություն, հիմա աղջիկները շատ լավ շարժվեցին առաջ, բայց չկարողացան հավասարակշռությունը մինչև վերջ պահել։ Դժվարությամբ, բայց ավարտում են, հիմա կանգնել ոտքի եւ վազել։ Ինչ կլինի վերջում, միթե այս փուլում էլ Լորին կհաղթի եւ հաշիվը կդառնա 6-3։ Մեծ առավելություն է, հավատացեք դա արդեն, առաջին 3 փուլում հաղթանակը հոգեբանական շատ լուրջ առավելություն կտա, չնայած նախկինում ականատես ենք եղել քամբեքների, հենց 3-6 հաշվով պարտվելիս թիմը կարողացել է վերադառնալ եւ վերջն արդյունքում հաղթել։ Լորի 3-րդ զույգն է արդեն այստեղ հանդիպեցին միմյանց։ Հիմա նոր պետք է գնալ։ Գեղարքունիքի 3-րդ զույգը սկսում է պայքարը։ Լորիի վերջին 3-րդ զույգը մոտենում է վերջնագծին։ Այս փուլում կարծում եմ արդեն նրանց հաղթանակը կասկած չի հարուցում։ Հաշիվը կդառնա 6-3։ Դժվար է ասել, թե ինչ պետք է անի հետագայում Գեղարքունիքը պայքար վերադառնալու համար։ Մարզչական միջամտություն է պետք այստեղ։ Պետք է մասնակիցներին տրամադրել հոգեբանորեն, Լորին հաղթում է այս փուլում եւս եւ շարունակում է վստահորեն գլխավորել աղյուսակը։
Եվ այսպես այս փուլում Գեղարքունիքի թիմը ստանում է 1 միավոր, երեխաներ չենք վհատվում, դեռ շատ փորձություններ ունեք անցնելու։ Լորին ունի 2 միավոր եւ ունի բացարձակ առավելություն առայժմ այս մրցությունում։ Դե ինչ, մենք անցնում ենք առաջ, գտնվում ենք 4-րդ փուլում եւ դիտենք կանոնները։ Մասնակիցները նստում են հատակին, կողք կողքի։ Ձեռքերով հենված հատակին, գնդակը ոտքերով բռնած փոխանցում են իրար եւ դնում օղակի մեջ։ Կենտրոնից ձեռքերն իրար ուսերին դրած մեջքով առաջ ուղղությամբ անցնում են կոների արանքով եւ այդպես հասնում նշանակետին։ Շրջանցում են այն, ոտքերը լայն բացված անցնում են ուղղանկյունաձև արգելքի վրայով եւ մոտենում ձողերին։ Կոնը ձողերի օգնությամբ իրար փոխանցելուց եւ հետ փոխանցելուց հետո պասկով ավարտում են փորձությունը։ Երեխաներ գնացինք, սկսեցինք։ Դե ինչ 4-րդ փուլն է մեկնարկում։ Լորին շարունակում է վստահ շարժվել առաջ։ Այս փուլում ֆուտբոլային հմտություններ են պետք։ Եթե 4 ֆուտբոլային տեսքով նայենք, Վանաձորյան ակումբը ֆուտբոլին ավելի շատ ֆուտբոլիստներ է տվել, քան Գեղարքունիքի մարզը։ Ընդհանրապես Լորվա մարզը ավելի շատ ֆուտբոլիստներ է իր պատմության ընթացքում տվել հայկական ֆուտբոլին, քան Գեղարքունիքի մարզը եւ հիմա տեսնենք, միգուցե Գեղարքունիքը փորձի հակառակն ապացուցել, որ այստեղ կարևոր չէ ֆուտբոլիստ լինելը, ֆուտբոլային հարուստ պատմություն ունենալը։ Ունի առավելություն Գեղարքունիքը հիմա։ Տեսնենք ինչ կլինի վերջում, կարողանան պահպանել առավելությունը, Լորին սխալ է թույլ տալիս եւ կհաղթի Գեղարքունիքը այս փուլում ամենայն հավանականությամբ եւ կվերադառնա պայքար։ Երկու դեպքում Լորին սխալվեց, ժամանակ կորցրեց, ստիպված էին մասնակիցները հետ գալ եւ նորից անցնել վարժության այդ հատվածը եւ հիմա Գեղարքունիքը 4-րդ փուլում հաղթում է եւ վաստակում 2 միավոր, այս փուլից հետո հաշիվը կդառնա 7-5, պայքարը էլ ավելի է հետաքրքրանում։ Կանոնների խախտումներ չկան, կարող ենք արդեն ամփոփել։ Այո, Լորին այս փուլում վաստակում է 1 միավոր, Գեղարքունիքը վաստակում է 2 միավոր։ Երեխաները այս փորձությունն էլ հաղթարեցին եւ մենք շարժվում ենք առաջ, գտնվում ենք 5-րդ փուլում, դիտենք կանոնները։ Մասնակիցը վազքով մոտենում է արգելաձողերին, կողքից կողք ցատկելով անցնում է դրանց վրայով, անցնում է ուղղանկյունաձև արգելքի վրայով, արմունկների օգնությամբ սողալով անցնում է նաեւ պարանների տակով։ Վազքով շրջանցում է նշանակետը, անցնում է գլանաձև արգելքի միջով։ Նշված տեղում կատարում է 3 հրում հատակից վարժությունը։ Անցնում է ուղղահայաց դրված 2 օղակների միջով եւ միանում թիմին։ Դե ինչ, մենք քայլ առ քայլ մոտենում ենք մրցույթի եզրագծին։ 5-րդ փուլում ենք, պատրաստ եք։ Գնացինք։ Եվ այսպես 5-րդ փուլն է մեկնարկում, նախորդ փուլում Գեղարքունիքը հաղթեց, հիմա կրկին չի տալիս մեկնարկը Գեղարքունիքի մասնակիցը, ինչպես առաջին փուլում, բայց կրկնում եմ, դա մեծ հաշվով վնաս չէ։ Տեսնենք, Գեղարքունիքի մասնակիցը մի փոքր ավելի դանդաղ շարժվեց առաջ, քան Լորիի մասնակիցը ավարտեց հրում հատակից վարժությունը Լորիի մասնակիցը եւ հիմա ավարտում է նաեւ ելույթը։ Երկրորդ մասնակիցն է գնում Լորի։ Դժվար է ասել հիմա ով ունի առավելություն, միգուցե շատ քիչ, բայց Լորին ունի։ Արագ են, ավելի արագ են Լորիի մասնակիցները այսպիսի վարժություններում։ Երբ ճարպկություն է հարկավոր, Լորին հաղթում է։ Կարծում եմ, ինքներդ էլ համոզվեցիք նախորդ 4 փուլերի ընթացքում։ Տեսնում եք,
Շատ դանդաղ, շատ դժվարությամբ է կատարում հրում հատակից վարժությունը Գեղարքունիքի մասնակիցը եւ այստեղ միանշանակ զիջեց նա Լորիի մասնակցին։ Տեսեք ինչ արագ է սլանում առաջ։ Լորիի աղջիկ մասնակիցը։ Եվ հիմա տեսեք Գեղարքունիքը այստեղ էլ է։ Ժամանակ կորցնում արդեն վստահաբար կարող ենք ասել, որ Լորին ունի մեծ առավելություն։ Եվ եթե հաղթեց այս փուլում Լորին, ևս մեկ փուլում հաղթանակ եւ Լորին կլինի եզրափակչում։ Իսկ Գեղարքունիքին անհրաժեշտ կլինի հաջորդ 3 փուլի ընթացքում հաղթել ընդհանուր հաշիվը հավասարեցնելու համար։ Կլինի թե ոչ դժվար է ասել։ Շատ դժվար է արդեն հավատալ։ Հասկանում են Գեղարքունիքի մասնակիցները, որ այս փուլում էլ մոտ են պարտությանը, բայց ոչ մի պարագայում պետք չէ ընկճվել։ Կարելի է դեռ վերադառնալ, կարելի է ուժեղ վերադառնալ եւ հաղթել, ինչու ոչ։ Վերջին մասնակիցն է գնում Լորի։ Գեղարքունիքի 4-րդ մասնակիցը դեռ չի ավարտել։ Արագ, ավելի արագ է հարկավոր այն հատվածներում, երբ վազք է անհրաժեշտ, պետք է արագ լինել։ Եվ հիմա քիչ անց կավարտի Լորի վերջին մասնակիցը 3 րոպե 15 վայրկյան եւ վստահաբար կարող ենք ասել, որ այս փուլում հաղթում է Լորին։ Եվ այսպես արդեն կարող ենք բաշխել միավորները։ Գեղարքունիքը այս փուլում վաստակել է 1 միավոր։ Լորին ունի 2 միավոր։ Առջևում 6-րդ փուլն է, այս պահին ծանոթացեք կանոններին։ Մասնակիցը փոքր գորգերը առաջ տեղափոխելով եւ վրաներով ցատկելով հասնում է կենտրոն։ Ոտքերը լայն բացված անցնում է թրթուրի վրայով, այնուհետև միջով։ Վազքով շրջանցում է նշանակետը։ Բասկետբոլի գնդակը նետում է ցանցի մեջ, վազքով մոտենում կամարին, անցնում միջով ու միանում թիմին։ Մյուս մասնակիցը անցնում է փոխանցավազքը հակառակ հաջորդականությամբ։ Երեխաներ, պատրաստ եք։ Գնացինք։ Ուշադրություն, 6-րդ փուլն է մեկնարկում։ Եթե այս փուլում հաղթում է Լորին, դուրս է գալիս եզրափակիչ։ Եթե Գեղարքունիքն է հաղթում, պայքարը շարունակվում է, այնպես որ շարունակվի պայքարը թե ոչ, այդ հարցի պատասխանը մեզ կտա Գեղարքունիքը րոպեներ անց։ Հիմա հավասար պայքար է սկզբում, մի փոքր ավելի արագ կարելի է։ Պետք է մարզիչը հուշի, պետք չէ ժամանակ կորցնել։ Տեսեք, Լորի մասնակիցը ինչ արագ է այսպիսի հատվածներն անցնում։ Ու ստանում է առավելություն Լորին, շատ քիչ, բայց հիմա ունի առավելություն։ Այստեղ էլ է շատ արագ կատարում վարժությունը, դանդաղում է Գեղարքունիքի մասնակիցը, հիմա տեսնենք նետումը հստակ կատարում է, տեսնենք ինչ կանի։ Գեղարքունիքի մասնակիցը նույնպես հստակ է կատարում նետումը, շատ դանդաղեց առաջին մասնակիցը, սա եկեք փաստենք։ Երկրորդ մասնակիցն է արդեն Լորիի նետումը կատարում, իսկ Գեղարքունիքի երկրորդ մասնակիցը նոր սկսել է պայքարը։ Հստակ է կատարում նետումը, խճճվել է Լորիի մասնակիցը։ Սա հնարավորություն է Գեղարքունիքի համար։ Արագ, ավելի արագ է պետք հիմա, կա հնարավորություն։ Տեսեք կրճատեց Գեղարքունիքի երկրորդ մասնակիցը պայքարը և հիմա շատ քիչ է մնացել, որպեսզի հասնի։ Աղջիկ մասնակիցը բեկեց։ Պայքարը հավասարվում է, շատ հավասար պայքար է, դանդաղեց Լորիի երկրորդ մասնակիցը։ Խելացի է, շատ խելացի է շարժվում առաջ Գեղարքունիքի երկրորդ մասնակիցը ու տալիս է առավելություն իր թիմին։
Սա շատ կարևոր էր այս հատվածում։ Երրորդ մասնակիցներն են շարժվում առաջ։ Արագ, արագ, հուշում են թիմակիցները, որ ավելի արագ է պետք։ Տեսեք, մարզիչը տալիս է հրահանգ։ Սա կարևոր է։ Այսինքն նա չի հուսալքվել։ Եթե մարզիչը հավատաց իր թիմի պարտությանը, մասնակիցները այլևս չեն պայքարի։ Սա է սպորտի օրենքը։ Գեղարքունիքը շարունակում է պահպանել առավելությունը։ Այսպիսի փորձության ժամանակ ունեցած այս առավելությունը ինչ որտեղ նաև մեծ առավելություն է։ Ահա, մեծացրեց առավելությունը Գեղարքունիքի մասնակիցը։ Ծափաստ է արդեն։ Նետումը կատարեց։ Եվ այստեղ էլ է Լորին հիմա ժամանակ կորցնում։ Այս նետումը դիպուկ էր։ Չորրորդ մասնակիցն է գնում Գեղարքունիքի, արդեն հասկանում են, որ այս փուլում մոտ է հաղթանակը, կարելի է վերադառնալ պայքար, ինչու այսպես նետել։ Գոնե հիմա ստացվում է եւ արագ վերադառնալ։ Եվ նույնը թույլ է տալիս նաև, նույն սխալը թույլ է տալիս նաև Լորիի մասնակիցը։ Երկրորդ անգամ, սա կարծում եմ արդեն լուրջ է։ Սա լուրջ է։ Չի ստացվում նաև երրորդը։ Հոգեբանական խնդիր է այստեղ, չորրորդ նետումը ստացվում է։ Լորին այս փուլում ամենայն հավանականությամբ կպարտվի, չի կարողանա այս փուլի միջոցով ապահովել իր տեղը եզրափակչում։ Տեսնենք։ Բայց տեսնում եք ինչ է կատարվում։ Հիմա շատ դանդաղ շարժվեց առաջ Գեղարքունիքի մասնակիցը եւ Լորին ճիշտ է, հիմա հետ է մնում, բայց շատ քիչ է տարբերությունը։ Այնինչ Լորիի աղջիկ մասնակիցը տվել էր մեծ առավելություն ստանալու հնարավորություն։ Չօգտվեցին մեծացնելու առավելությունը այդ հնարավորությունից։ Ամեն դեպքում վերջին մասնակիցն է Գեղարքունիքի, շարժվում առաջ, 5-րդ մասնակիցն է նաև Լորիի շարժվում առաջ։ Հիմա տեսեք, երկու կողմերն էլ տարբեր էմոցիաներ ունեն, ճիշտ է, Լորին ընդհանուր հաշվարկում ունի մեծ առավելություն, բայց Գեղարքունիքը զգում է հաղթանակի համը։ Ախորժակը բացվում է ուտելիս։ Հիմա կարևոր է նետումը, սա ամենակարևոր պահն է։ Ստացվում է դիպուկ նետում կատարել։ Այո, կհաղթի այս փուլում Գեղարքունիքը։ Վերջ ավարտում է 6 րոպե 48 վայրկյան արդյունքով, հաջորդ երկու փուլում ևս հաղթանակ է պետք Գեղարքունիքին։ Գեղարքունիքը այս փուլում ունի առավելագույն միավորը 2 միավոր եւ Լորին վաստակում է 1 միավոր։ Դե ինչ արդեն կարող ենք դիտել 7-րդ փուլի կանոնները, գնացինք։ Բոլոր մասնակիցները ամբողջ թիմով կանգնում են մեկ մեծ դահուկի վրա։ Միաժամանակ ճիշտ քայլելով ողջ թիմով գնում են առաջ, շրջանցում նշանակետն ու գալիս հետ։ Պատրաստ ենք։ Գնացինք։ 7-րդ փուլն է մեկնարկում։ Կրկնում եմ, ինչպես նախորդ փուլում, այս փուլում ևս եթե Լորին հաղթի, դուրս կգա եզրափակիչ։ Նախորդ փուլում չստացվեց, Գեղարքունիքը հաղթեց եւ հիմա վերադարձել է պայքար, հաշիվը 18 է։ Շատ դժվար փորձություն։ Ինչ որտեղ դժվար, քանի որ եթե որսան տեմպը մասնակիցները միաժամանակ դնեն քայլերը առաջ, ամեն ինչ հրաշալի կլինի։ Հիմա դուրս է մնում Լորիի 5-րդ մասնակիցը շարքից եւ ժամանակ է կորցնում։ Հա, տեսեք, շատ ճիշտ են ընկալել։ Վարժության ճիշտ կատարման ձևը։ Միասին խոսում են,
Միասին քայլ կատարում։ Սա է ճիշտ տարբերակը, ընկնում են Լորիի մասնակիցները պետք է կանգնել։ Գեղարքունիքը հրաշալի է կատարում ամեն ինչ։ Առաջին հատվածը գրեթե ավարտում են Գեղարքունիքի մասնակիցները, շատ դժվար է պտտվել այստեղ, ամենադժվար հատվածն է երևի թե։ Լորին չի կարողանում ճիշտ ձևը որսալ։ Վարժության անցկացման այստեղ էլ են ընկնում։ Եթե չեմ սխալվում, Գեղարքունիքի մասնակիցներից դեռ ոչ մեկ չի ընկել։ Ահա, հիմա խոսքից վրա առաջին մասնակիցը ընկնում էր։ Սա նրանից է, որ նրանք խոսելով միաժամանակ քայլ են կատարում։ Հիմա կանգնեցին Գեղարքունիքի մասնակիցները, բայց ունեն մեծ առավելություն, սա փաստ է։ Եվ եթե այս փուլում են հաղթեն, ամեն ինչ կվճռվի վերջին 8-րդ փուլում։ Եթե այնտեղ էլ հաղթի Գեղարքունիքը, ապա այսպես ասած սուպեր խաղ կանցկացվի եւ կորոշվի ի վերջո ով է լինելու եզրափակչի երկրորդ մասնակիցը։ Վերադառնում են Գեղարքունիքի մասնակիցները, նրանք կհաղթեն այս փուլում, սա կարծում եմ արդեն ակնառու է։ Լորին չկարողացավ մերվել այս վարժությանը, այսպես ասած։ Արդեն հասկանում են Լորիի մասնակիցները, որ այս փուլում պարտվել են։ Վերջին մասնակիցը։ Արագ է պետք ավելի, այստեղ պետք չէ ժամանակ կորցնել, իզուր։ Սեղմում է վերջին մասնակիցը 5 րոպե 35 վայրկյան արդյունքով։ Գեղարքունիքը հաղթում է այս փուլում եւ 8-րդ փուլը շատ հետաքրքիր է լինելու։ Դե ինչ ամեն ինչ հասկանալի է, այս պահին կարող ենք ամփոփել ու բաշխել միավորները։ Գեղարքունիքը վաստակեց 2 միավոր։ Լորին ունի այս փորձության ավարտին 1 միավոր։ Դե ինչ դիտենք 8-րդ փուլի կանոնները։ Գնացինք։ Մասնակիցը մեկ ոտքով ցատկոտելով հասնում է կենտրոն, վազքով անցնում գլանաձև արգելքի վրայով, վազքով շրջանցում նշանակետը, հետադարձին անցնում է խորանարդիկների վրայով, որից հետո զուգահեռ դրված մի օղակից մյուս օղակ է տեղափոխում գնդակներն ու խորանարդիկները և վազքով միանում թիմին։ Երեխաներ, պատրաստ ենք, գնացինք։ Ուշադրություն, ամենահետաքրքիր փուլերից մեկն է մեկնարկում ամբողջ մանկական լիգա առաջին եթերաշրջանի ընթացքում։ Այստեղ ժամանակ է կորցնում հենց սկզբից Գեղարքունիքի մասնակիցը, հիշեցնեմ, որ այս փուլում Գեղարքունիքին հաղթանակ է անհրաժեշտ պայքարը սուպեր խաղ տեղափոխելու համար։ Եթե Լորին հաղթես դուրս կգա եզրափակիչ, սա կրկնում եմ 3-րդ փուլում անընդմեջ։ Առաջին մասնակիցը ավարտեց Լորիի, Գեղարքունիքի մասնակիցը նույնպես առաջին ավարտում է, բայց Լորին ունի առավելություն հիմա։ Ես կարծում եմ, որ հոգեբանական առավելությունը Գեղարքունիքի կողմն է, նրանք մոտ են քամբեքին, բայց այս փուլում դեռ հետապնդողի դերում են։ Ինչ կլինի, շատ հետաքրքիր պայքար է, իրոք որ հենց սկզբում Լորին ստացավ մեծ առավելություն, բայց հետագայում Գեղարքունիքը կարողացավ կրճատել և հասցնել տարբերությունը նվազագույնի և հիմա մոտ է հաշիվը հավասարեցնելուն ընդհանուր պայքարում։ Կլինի թե ոչ, սա հնարավորություն է, այստեղ կարող է Գեղարքունիքի մասնակիցը հավասարեցնել պայքարը։ Ավելի արագ ստանում է այդ առավելությունը, Գեղարքունիքը այդքես պայքար։ Երկու մասնակից է մնում, Գեղարքունիքը կարողանում է առաջ անցնել պայքարում։ Բոլոր ուժերն են ներդրել Գեղարքունիքի մասնակիցները։ Հիմա կամ երբեք, սա է նրանց կարգախոսը։ Ավելի արագ, մոտ է հաղթանակը այս փուլում ևս 3 փուլ անընդմեջ միթե կհաղթեն Գեղարքունիքի մասնակիցները։ Վերջին մասնակիցն է գնում Գեղարքունիքի, աչքի տակով նայում էր, թե ուր է մրցակիցը։ Գնահատեց մրցակցի դիրքը և հիմա ավելի վստահ է նա։
Ուշադիր։ Բացարձակ կողմնակալություն չկա այստեղ, սա պայքար է, սա թեժ պայքար է, սա կատարյալ հետաքրքիր պայքար է։ Հենց սա է, կրկնում եմ, սա է սպորտը, սա է իր ամբողջ գեղեցկությամբ ավարտում է Գեղարքունիքը եւ կլինի սուպեր խաղ։ Այսպիսով Լորին այս փուլում վաստակում է 1 միավոր, իսկ Գեղարքունիքը վաստակում է 2 միավոր։ Այսօրվա հանդիպման համագումարում 2 թիմերն էլ ունեն հավասարաչափ 12 միավոր, դա նշանակում է, որ պայքարը շարունակվում է եւ առջևում է լրացուցիչ 9-րդ փուլը։ Գնացինք։ Մասնակիցը Վասկով մոտենում է CrossFit Box-ին, անցնում վրայով։ Վասկով անցնում է ուղղանկյունաձև արգելքի վրայով, շրջանցում նշանակետը։ Մեջքով հերթականությամբ շրջանցում է 5 կոները ու Վասկով ավարտում փորձությունը։ Այս փուլում ով կհաղթի, այդ թիմը կանցնի եզրափակիչ փուլ եւ այդ դպրոցի դալիճը վերանորոգվելու է։ Երեխաներ, պատրաստ եք պայքարին։ Գնացինք։ Մեկնարկում է սուպեր խաղը, այսպես ասած։ Ավելի շատ արագության մրցույթը հոգնել են արդեն 2 թիմերի մասնակիցներն են եւ այստեղ ժամանակն է ներդնելու ամբողջ ուժերը։ Ինչ կլինի, շատ հետաքրքիր է։ Վերջին 3 փուլում հաղթել է Գեղարքունիքը։ Ինչ կանի Լորին, ինչ կարբերակ կառաջարկի Գեղարքունիքին, առաջատարն է հիմա Լորին այս պայքարում։ Շատ քիչ առավելություն ունի Լորիի մասնակիցը, դանդաղեց եւ հիմա Գեղարքունիքը կրկին առաջ է անցնում հաշվի մեջ։ Այստեղ արդեն մարզչական մարտավարություն է անհրաժեշտ ուժեղների թողնել վերջում։ Ով է ընտրել այդ մարտավարությունը կտեսնենք քիչ անց։ Հիմա ունի Գեղարքունիքը առավելություն։ Ամեն մասնակցի ճանապարհելուց առաջ 2 մարզիչները տալիս են հրահանգ եւ նետում պայքարի դաշտ։ Լորին հավասարեցնում է, Լորին ավելի արագ է այստեղ։ Լորին ստանում է առավելություն, շատ քիչ։ Դանդաղեց Գեղարքունիքի մասնակիցը, 4-րդ մասնակիցն է գնում Լորիի։ Այո, Լորին ունի առավելություն, միթե նրանք կհայտնվեն եզրափակչում, ամեն ինչ արեց Գեղարքունիքը։ Ուժերի վերջին գերլարումով կարողացավ հավասարեցնել պայքարը, վերջին մասնակիցն է գնում Լորի։ Կարողանա արդյոք Գեղարքունիքի 5-րդ մասնակիցը հավասարեցնել պայքարը։ Ընկավ եւ լավ է, որ չվնասվեց։ Լորին ունի հիմա առավելություն, պետք չէ կանգնել, ինչու է կանգնում։ Դժվար է, շատ դժվար է։ Հասկանալ, որ սա վերջն է, հասկանալ, որ քեզնից է կախված։ Լորի դուրս է գալիս եզրափակիչ։ Վերջ, Լորին ավարտեց իր մրցելույթը, Լորին անցավ եզրափակիչ փուլ։ Յասքանչեր, ես ուզում եմ, որ հրանգիչները մեզ հուշեն, կային սխալներ թե ոչ։ Ամեն ինչ մաքուր էր կատարված եւ հիմա կարող ենք արդեն ասել, որ Վանաձոր քաղաքի Վիկտոր Ամբարձումյանի անվան թիվ 25 հիմնական դպրոցի դալիճը վերանորոգվելու է եւ Լորիի թիմի հետ մենք հանդիպելու ենք արդեն եզրափակիչում, եկեք ծափարենք։ Բնականաբար, Անժելա, մենք չենք կարող գոհունակություն եւ ողջավորության խոսքեր չհայտնել նաեւ Գեղարքունիքի թիմի համար, ովքեր ցուցաբերեցին իսկական մարզիկին վայել կամք, արեցին ամենը, որպեսզի լինեն, հաղթահարեն բոլոր փորձությունները եւ լինեն իսա եզրափակիչ փուլում։ Դե իհարկե մենք մեր սիրելի մասնակիցներին Գեղարքունիքի թիմին չենք թողնելու առանց նվերների։ Իմ քայլը հիմնադրամը պատրաստել է հրախուսական նվերներ պայքարից դուրս մնացած թիմի համար։ Երեխաներ, այս պարկերի վրա գրված է Հայաստանն առանց պլաստիկի թափոնի, որը եւ հիշեցնում է մեզ, որ բնության պահպանությունը մեր բոլորի պարտքն է եւ այդ կարգախոսը, մեր կարգախոսն է այս պայքարում։
Երեխաներ, ձեզ եւս մեկ անգամ մաղթում ենք հաջողություն, ես ուզում եմ առանձնացնել հատկապես մեր աղջիկներին, մեր շատ գեղեցիկ աղջիկներին, ովքեր եւ ոգևորում էին տղաներին, եւ ուժ էին տալիս, եւ տղաների հետ հավասար առանց զիջելու պայքարում էին հանուն դպրոցի, ես գիտեմ, որ նրանք շատ հաղթանակներ են ունենալու հատկապես այն պարագայում, որ ունեն այսպիսի մարզիչ, ով երեխաների հետ մեկտեղ ամբողջ ճանապարհը անցավ, ոգևորեց նրանց ու ուժ տվեց։ Ես խնդրում եմ մի լաց եղեք, որովհետև դուք դեռ շատ հաղթանակներ եք ունենալու ու վստահ եմ, որ մենք դեռ լսելու ենք իրենց բոլորի անունները։ Առջևում է եզրափակիչ փուլը, դուք կարող եք մեզ միանալ մեկ շաբաթից նույն տեղում եւ մենք կդիտենք եզրափակչում մնացած երկու լավագույն թիմերի թեժ մրցապայքարը։ Եվ այսօր մենք ասում ենք եթերում Մանկական լիգան է!